Բարև ձեզ, հարգելի դիտողներ եւ ներկաներ, մեդիա կենտրոնում այսօր հարցազրույց է բանախոս այսօր Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, իսկ թեման ժողովրդավարության հաստատման խոչընդոտներն ու մարտահրավերները Հայաստանում թեմայով։ Նշեմ, որ այսօր ժողովրդավարության միջազգային օրն է, որը սահմանվել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից 2007 թվականին, ամսաթիվը նվիրված է նոր եւ վերականգնված ժողովրդավարությունների առաջին միջազգային համաժողովի 20-ամյակին, որը նշվել է 2008 թվականին։ Բարձր պարոն Իշխանյան, այսօր երևի հիմնական հարցազրույցի հիմնական մասը կնվիրենք Հայաստանում ժողովրդավարության խնդիրներին, նաև կանրադառնանք միջազգային տենդենսներին, եւ երևի սկսեմ մեկ հետաքրքիր վիճակագրություն ներկայացնելուց։ Economic Intelligence Unit-ը ամենամյա հրապարակումներ ունի ժողովրդավարության ինդեքս թեմայով, եւ այնտեղ ներկայացնում է, թե տարես տարի ինչպիսի միտումներ կան ժողովրդավարության առումով։ Ինձ շատ հետաքրքրեց Հայաստանի տվյալները, մասնավորապես 2006-ից 1-2 տարի ընթացումներով մինչև 2016 տվյալներ կան Հայաստանի մասով, եւ հետաքրքիրն այն է, որ 2006 թվականին ժողովրդավարության ցուցանիշով ըստ այդ կազմակերպության գնահատականի Հայաստանը ստացել է 4.15 միավոր, իսկ արդեն եւ հիբրիդային ռեժիմների շարքում է դասվել, իսկ արդեն 2016 թվականի գնահատականով մենք հետընթացենք ապրել եւ ստացել ենք 3.88 ցուցանիշ։ Մի քիչ այսպես հակասական, հա, տպավորություններ կան սրանից, որովհետև ընկալում է ձևավորվել այս ամբողջ ընթացքում, որ Հայաստան ամեն տարի չնայած շատ փոքր քայլերով, բայց ինչ որ ժողովրդավարական ազատություններ է ստանում, եւ ժողովրդավարությունը, հա, շատ դանդաղ, բայց մտնում է Հայաստան։ Այդ ընկալումները սխալ են, թե ճիշտ։ Շնորհակալություն, ճիշտ ասած ինձ համար դժվար է գնահատական տալ այդ վերլուծությանը, որովհետև նախ երկու հանգամանք այստեղ կա։ Նախ ժողովրդավարությունը ասելով մենք ինչ ենք հասկանում, ընդհանրապես դա ինչ եզրույթ է, որովհետև կարող են տարբեր մոտեցումներ լինել դրանում, եւ երկրորդը ինչ չափանիշներով է հաշվարկը կատարվել։ Ես ճիշտ ասած չգիտեմ, բայց կարող եմ միայն ենթադրել, որ ընդհանրապես ժողովրդավարության մասին ես քիչ հետո կխոսեմ, որ ընդհանրապես տարբեր պատկերացումներ կարող են լինել, եւ ես իմ պատկերացումը կասեմ ժողովրդավարության մասին, բայց ինչ վերաբերում է ցուցիչներով չափմանը, ապա օրինակ շատ հավանական է, որ ասենք այդ չափների մեջ իրենք հաշվի առնեն, ենթադրենք ասենք օրենքների ընդունումները, որոնք համարեն դա ժողովրդավարության ցուցանիշ։ Ենթադրենք 2011 թվականին օրենք ընդունվեց խաղահավաքների անցկացման մասին, եւ դա կարող են իրենք համարել լավագույն ցուցանիշներից մեկը, ըստ օրինակի մասում, չգիտեմ մեթոդիկան։ Եվ նման տարբեր օրենքներ, որովհետեւ եթե օրենքների տեսակետից նայես, զուտ օրենսդրական վերլուծությունը ժողովրդավարության չափանիշներով Հայաստանում, այդ թվում նաեւ նույն ընտրական օրենսգրքով եւ այլն, դու կարող ես բավականին, չեմ ասում ամենաբարձր, բայց բավականին բարձր չափանիշ ունենալ։ Այսինքն թղթերով ամեն ինչ կարգին է տրամաբանության մեջ։ Կարող է այդպես լինել, եւ իսկ մնացածը արդեն կախված է այդ առաջընթացը, տեսեք, այսքանից ճիշտ ասած լավ չեմ, նորից չեմ դիրապետում, բայց շատ հավանական է տարբեր մեթոդիկայի արդյունքներ լինեն։ Սա ընդհանրապես այդ ցուցանիշների մասին, եւ անկեղծ ասած այդ տարբեր գործոններով չափանիշներով այդպիսի վերլուծություն իհարկե հետաքրքիր են։ Հետաքրքիր է, բայց ինձ համար ավելի, եթե մենք խոսում ենք ժողովրդավարության մասին, ինձ համար ավելի հետաքրքիր է, ասենք, նույն ավելի մասնագիտացված, ոչ թե այսպես ասած զուտ վիճակագրության հետևող, այլ մասնագիտացված կազմակերպություն, ինչպիսին են Human Rights Watch-ը եւ այլն նրանց վերլուծությունները, որոնք ավելի հենց մարդու իրավունքների ժողովրդավարության ցուցանիշներով։ Դե այնտեղ էլ չենք փայլում, հա, մենք ժողովրդավարության ցուցանիշները բացարձակապես ընդհակառակը, նույնիսկ միշտ կարելի է հետընթաց նկատել։ Այսպիսի մի բանավեճ կա
հասարակության եւ քաղաքական շրջանակներում ժողովրդավարության ընկալման հայկական յուրահատկությունները, հա? Ինչ է հայկական ընկալման մեջ ժողովրդավարությունը տարաբնույթ մեկնաբանությունների առիթ է տվել դա, սկսած այն բանից, որ դե մենք այնպիսի ազգ ենք, որ ժողովրդավարություն, հա, յուրահատուկ ձևով պետք է ընկալեն, կամ ընդհանրապես մեզ պետք չէ ժողովրդավարությունը, կամ պետք է այն չափով, ինչ չափով դա չի վնասում մեր ազգային արժեքներին։ Թե ինչ ազգային արժեք, ես կդժվարանամ, հա, այդ ընկալումների համատեքստում ասել։ Բավականին լավ հարց է եւ երկար քննարկման հարց է դա, բայց ամեն դեպքում ես նախ այսպես ասեմ, ժողովրդավարություն։ Ժողովրդավարության ընկալումը կարող է երկու ձևով լինել, մեկը այսպես պայմանական ասած 4 դասական ժողովրդավարություն, այն է վերաբերում է քաղաքական ժողովրդավարությունը, որը նշանակում է բան ժողովրդի կողմից ձևավորված իշխանություն։ Դա մեկ չափարոշ։ Սա այսպես ասած դասական 4 ժողովրդավարության եզրույթն է։ Ավելի լայն իմաստով այսօր, երբ ասում են ժողովրդավարություն, շատ ավելի լայն հասկացություն է, որի մեջ մտնում են տարբեր ազատություններ, երբ ասում են այսինչ երկիրը ժողովրդավարը, ոչ միայն ժողովրդավարը, ոչ միայն նկատի ունեմ, որ այդ երկրում ընտրությունների միջոցով է ձևավորում իշխանությունը, այլև կան տարբեր ազատություններ, խոսքի եւ այլն եւ այլն, այն ավելի լայն հասկացություն։ Հիմա եթե մենք վերցնենք դասական իմաստով ժողովրդավարությունը, ընտրությունների միջոցով ձևավորած իշխանությունը, զուտ այդ տեսակետից վերցնենք, հետո անցնենք մնացած հարցերին։ Գիտեք, շատ հետաքրական է, մենք կարող ենք ժողովրդավարության մասին Հայաստանից խոսել, այսպես ասած, ավանդույթներից հայկական, երբ որ Հայաստանը ունեցել է պետություն։ Ինչն ադանի մասին իմաստ չունի խոսել, որովհետև չնայած ինչի իմաստ չունի, դեռ անտիկ շրջանում Հունաստանում արդեն ժողովրդավարություն կար եւ դեմոկրատիա բառը այնտեղից է եկել։ Եվ ի դեպ ասեմ, նույնը Հռոմում միջև կայսրության ստեղծումը դեմոկրատական երկիր էր, հանրապետություն էր, այո, հանրապետություն էր, նույնը Վենետիկի հանրապետությունը։ Եվ ի միջալույս հետաքրական է, որ ամենահզոր եւ ամենածաղկուն շրջանները եղել են հենց հանրապետության շրջանների ժողովրդավարության եւ Հունաստանում եւ Հռոմում։ Շատ հետաքրքիր է դա, ես չեմ ասում, եւ նաեւ նվաճողական տեսակետից, հզորության տեսակետից, ես չեմ ասում, որ ժողովրդավարությունն է նվաճողություն բերում, բոլորովին հեռու եմ այդ մտքից, բայց կոնկրետ այդ չափանիշներով նրանք բավականի հզոր են, եւ արվեստի զարգացման եւ այլն, որտեղ արվեստն էլ է ազատություն սիրում, ժողովրդավարությունն է ազատությունը։ Նույնիսկ իրավունքի, հա, հռոմեական քաղաքացիական կոդեքսը շատ հետաքրքիր է, գիտեք, լավ բան ասացիք։ Ի վերջո, երբ որ վերցնում ես այսօրվա արժեքները, այսպես ասած քաղաքակրթական արժեքները, ժողովրդավարություն, օրենքի գերակայություն, դրանք ի վերջո գալիս են անտիկ շրջանից, Հունաստանից եւ Հռոմից։ Հունական ժողովրդավարությունը, որը նաեւ Հռոմը ժառանգեց, եւ հունական հռոմեական իրավունքը, ուղղակի մի փոքր զարգացել է, առանձնապես մեծ փոփոխությունների չի ենթարկվել։ Շատ հետաքրքիր է դա, եւ դա ժողովրդավարության արդյունքն էր։ Երբ որ մենք վերցնում ենք Հայաստանը, մի անգամ 2004 թվականին ես այդպիսի մի վերլուծություն եմ արել ժողովրդավարության ավանդույթներն Հայաստանում, եւ ինձ ճիշտ ասած ինձ թվում էր, որ ես այսպիսի մի բան պիտի անեմ, 18-ից 20 թվերի այդ ծանր շրջանով արագ պետք է անցնեմ, խորհրդային միության մասին խոսել անիմաստ համարեմ, եւ անցնեմ 90 թվականից հետո Հայաստանի ժողովրդավարության ավանդույթներին, այսինքն զուտ ընտրությունների մի հարցով։ Գիտեք, երբ որ 18-ից 20 թվականների ժամանակաշրջանի մասին ուզեցի թերթելով մի փոքր այսպես մակերեսորեն անցնեմ, խրվեցի այդ գործերի մեջ, եւ Վրացյանի հուշերը, եւ Տերմինասյանի, եւ արխիվային փաստաթղթի հրապարակումը, եւ ուղղակի գիտեք ինչ էր, այնպիսի հիասթափություն ապրեցի, դուք չեք կարող պատկերացնել, որովհետեւ 19 թվականի պարլամենտական առաջին ընտրությունները ինչպես են անցել, ինձ հիշեցրեց աչքիս առաջ եղավ նույն 95 թիվը մնացած թվերը, կաշարքով բախեցնելով երկրապահ կոչվածների փոխարեն, այն ժամանակ մաուզերիստ կոչվածներն էին, բախեցնելով ժողովրդին, կեղծելով, խափելով, եւ հետաքրականն այն է, որ հենց նույն, եթե չեմ սխալվում, չեմ հիշում, ում հուշերի մեջ էր, ասում է, եւ 80 տեղից 72-ը դաշնակցությունն է վերցնում։ Իմիջիալը շատ հետաքրական փաստ էր, որ ժողովրդական կուսակցությունը ընտրությունից առաջ դուրս է մնում ընտրությունների մասնակցելուց, որը երկրորդ քաղաքական ուժն էր, զուգահեռները հասկացել, 94 թվականի դաշնակցությունը արգելվեց եւ նույնպես չմասնակցեց ընտրություններին։ Մի խոսքով, երբ որ դա իսկ արտացի, ուղղակի շշմեցի, եւ փաստորեն դուրս եկա, որ մենք մեր մեջ դրված չի այդ ժողովրդավարություն կոչվածը, սուտ քաղաքական իմաստով։ Հիմա եթե մենք կարելի է շարունակեմ, ես ավելի լայն իմաստով նայենք, եւ որ ավելի լայն իմաստով եք նայում,
Գիտեք, ընտրությունները դնենք մի կողմ, հիմա այստեղ եթե ներկա լիներ ցանկացած ներկայացուցիչ քաղաքացիական հասարակությունից, նա կարող էր պնդել եւ իսկապես պնդել, ես էլ եմ պնդում, որ Հայաստանում ընտրությունները քաղաքական ընտրություններ չեն գործում, ոչ տեղական մակարդակով, ոչ համապետական մակարդակով։ Քաղաքական ընտրությունը չգործել ինչ նկատի։ Ընտրությունների միջոցով Հայաստանի իշխանությունը չի փոխվում։ Այդտեղ թե ինչ ձևով է վերարտադրությունը լինում, բռնի ուժով, ծեծով, ջարդով, թե կաշարքով, վարչական ռեսուրսներով եւ այլն, այլն, դա այլ թեմա է, թե ոնց է կատարելագործվում, այսպես ասած, չէ՞։ Օրինակ դա առաջընթաց են համարվում շատերը։ Ոչ են ծեծում, արդեն լավ։ Հասկանալի է, իսկ ես իհարկե բռնությունը ծեծը շատ վատ բան է, ես ընդունում եմ դա, բայց երբ որ լրիվ դառնում է ժողովուրդը հպատակ եւ ընդհանրապես չի դիմադրում եւ դա համարվում է առաջընթաց, Ես դա համարում եմ հակառակը, դա նշանակում է, որ մեր ժողովուրդը կորցրել է իր դիմադրության ընդունակությունը։ Ես էսպես եմ համարում։ Ֆանտաստիկ է սա, հա։ Հիմա սա էսպես, բայց մի ոպե մեր մոռանանք իշխանության, զուտ իշխանության, քաղաքական իշխանության ձևավորում ընտրությունների միջոցով։ Մի հատ վերադառնանք, մի հատ նայենք Հայաստանի տարբեր տիպի կառույցներին։ Սկսենք կուսակցություններից, որոնք պետք է ի վերջո նույնպես քաղաքական է, չէ՞, բայց ասենք թե իրանք առանձին ավտոնոմ կառույցներ են, պետության հետ կապ չունեն, որոնք ձգտում են իշխանության եւ իշխանության գալով պետք է իրենց ծրագիր իրականացնեն։ Ի վերջո ժողովրդավարությունը գալիս է նաեւ նրանցից։ Նախ մի կարեւոր հարց, շատ կարեւոր, որը կապված է այդ ձեր ասած մշակութային հարցերի հետ, որ մեզ մոտ չկա, մեզ մոտ մեր կուսակցությունների մեջ չկա գաղափարական բախումներ, գաղափարական պայքար, ցախակողմյան, աչակողմյան, նույնիսկ ազգայնական չկա։ Այսինքն բոլորը խոսում են արդարություն կոչվածից, ընդհանրեն արդարություն, որը շատ սուբյեկտիվ հասկացություն է, եւ միայն մի բան են ասում, որ մենք կանք ավելի լավ կլինի սրան կոռուպցիոներ։ Եվ ժողովրդի մասին մտածելով։ Սա մեկ, սա դնենք մի կողմ։ Ինչ ցույց տվեք Հայաստանը որևէ կուսակցություն, որտեղ կա ներքին ժողովրդավարություն, որտեղ կարծիքներ են հնչում, որտեղ կան ֆրակցիաներ, կուսակցական ֆրակցիաներ։ Այդ ֆրակցիաները, երբ որ կան իրար մեջ ճշտամություն չկա, ուղղակի ներքին փոքր թե ֆրակցիոն գաղափարական պայքար կա, երբ որ բոլորը ուշադիր չեն նայում իրենց ղեկավարին, ոտքի վրա կանած ծապտալով եւ նրան համարելով աշխարհի ամենաիմաստուն մարդը։ Դա թուլության նշան է համարվում Հայաստանում։ Այսինքն չէ, ինչ եմ ուզում ասել, ժողովրդավարությունը սկսել են կուսակցականից, քաղաքական գործիչների մեջ չկա ժողովրդավարություն, իրենք հպատակ են, քաղաքական գործիչները մեր իրենք հպատակ են, իրենց ղեկավարին հպատակ են, եւ կարող են շատ արագ փոխել իրենց ղեկավարին, որպես հպատակ փոխել իրենց ղեկավարին, այս կուսակցությունից անցնել մյուս կուսակցություն եւ դառնալ մյուսի հպատակը եւ այլն, այսինքն իրենք նրանք մեռած չեն, բայց Google-ի մեռած հոգիների պես նրանց կարող են առնել այստեղից այնտեղ տանել։ Սա էսպես, հիմա ավելին ասեմ, ժողովրդավարությունը պահանջում է նաեւ, գիտեք, չգրված օրենքներ կան, որն է չգրված օրենքը, եթե որևէ կուսակցություն անհաջողություն է հասնում ընտրությունների ժամանակ, ապա շատ բնական է, որ նրա ղեկավարը հրաժարական է տալիս, որովհետև ցույց տվեք ինձ Հայաստանում ձախողված, բազմիցս ձախողված քաղաքական ընտրությունների ժամանակ քաղաքական կուսակցության առաջնորդի, որը հրաժարական է տվել։ Չկա նման։ Չկա։ Այսինքն սա նույնպես ցույց է տալիս, որ չկա, այսինքն կուսակցությունը իր սեփականությունն է։ Երեկ լսում էի Գալուս Սահակյանին, որը եղել է հանրապետական կուսակցության հիմնադիրներից։ Նա խոսում էր Սերժ Սարգսյանի վարչապետ լինելու մասին, որ նա պետք է լինի վարչապետը, եւ նրա առավելություններից էր թելադրում, որ նա ունի կուսակցություն։ Մի մնացածից ոչ մեկը կուսակցություն չունենք, իսկ Սերժ Սարգսյանն ունի կուսակցություն։ Այսինքն ինքը, որ եղել է կուսակցության հիմնադիրը, ինքը համարում է այդ կուսակցությունը պատկանում է Սերժ Սարգսյանին։ Եվ ես ձեզ ասեմ, ողջունում եմ ես Գալուս Սահակյանի անկեղծությանը, որովհետև կարող է մի ուրիշ ֆունկցիոներ լիներ, ձևական ուրիշ ձևով խոսել, բայց ըստ էության նույն բանն է։ Սա մեր կուսակցությունների մասին։ Հիմա ասենք ավելի ուրիշ մակարդակ։ Հայաստանում կան ստեղծագործական միություններ, չէ՞, գրողների միություն, կոմպոզիտորների եւ այլն։ Եվ այդ միությունները, որոնք այսպես ասած ազատ մարդկանց միություններ պետք է լինեն, ազատ մարդկանց, կարծիք այնտեղ ժողովրդավարություն որևէ փոփոխություն լինում է ղեկավարների մեջ, եթե իշխանությունից նրանց չեն ստիպում։ Այսինքն էլի հավերժ մնում են նրանք իրենց, ասենք այսինչ միությունը, ես չեմ ուզում առանձին անուններ տալ, որ չմտածեն ուղղորդված է։
Եվ ներքուստ որևէ փոփոխություն չի լինում։ Անցնենք սպորտային ֆեդերացիաներին։ Նույն պատմությունն է։ Նույն պատմությունը եւ ցանկացած սպորտային ֆեդերացիա ձախողման ենթարկվելուց Եթում Օլիմպիական կոմիտեն ցանկացած ձախողում բացարձակապես նշանակություն ունի, որ նրա ղեկավարը պետք է հրաժարական տա։ Այդիկը նույնպես սեփականություն է։ Սա շատ լուրջ հարց է, այսինքն մեր մեջ ժողովրդավարությունը չկա։ Ես չգիտեմ դա ինչ պատմություն է, հին պատմություն է եւ այլն, բայց մեր մեջ ավելի շատ իշխում է հպատակի, հարմար ողի ոգին։ Իսկ ժողովրդավարությունը դա նշանակում է ազատություն, ազատություն կամ ազատության ձգտում։ Իսկ մեզ մեջ մեր մեջ դա չկա։ Դա ինչի հետ է կապված, որ մենք քաղաքական ազգ որպես այդպեսին դեռևս չի ձևավորվել։ Կարելի է ցավոք սրտի, գիտեք, դժվար է ասել, կարելի է այդպեսի եզրակացության էլ գալ, բայց կան նաև այդպիսի, գիտեք, այդ ազատության ձգտումը գալիս է նաև մշակույթից, պատմությունից, կրոնից, տարբեր ձևերով ձևավորվում է դա, որովհետև կան քաղաքական ազգեր, պետական ազգեր, որոնց համար ժողովրդավարությունը արժեք չի, և դրանով նույնիսկ նրանք զարգանում են, ասենք արևելքի շատ երկրներ այդպիսին են, բայց մերը որն է։ Սա շատ լուրջ հարց է։ Մերը որն է։ Մենք եւ ես կարծում եմ, այստեղ մի շատ կարևոր խնդիր նույնպես կա։ Ժողովրդավարությունը ենթադրում է նաեւ այդ ազատությունը, ենթադրում է քննադատություն, ենթադրում է քննադատություն ընդունել, դա չընդունել որպես թշնամություն, այդ թվում ցանկացած ոլորտում։ Բուհերի, ես մոռացա ասեմ, բուհերի եւ դպրոցների խորհուրդների եւ այլն ընդունությունն է, չէ՞։ Տեսեք, հուսանողական խորհուրդներ։ Այո։ Հիմա տեսեք, որևէ կառույց վերցնենք, որևէ միություն ստեղծագործական կամ բուհական, գիտեք ինչն է հարցը, ցանկացած տեղ, նույնը կուսակցություններում, չեմ ուզում բոլորը թվել։ Հավանաբար այսպես է եւ այդպես էլ կա։ Լավ, ինչ գործ ունեմ, մեկը նա է դառնալու, նա է իշխան, ինձնից որևէ բան չի փոխվի, հանկարծ հարաբերությունները չփչացնեմ, ավելի վատ չլինի ինձ համար եւ այլն եւ այլն։ Այս հոգեբանությունը եւ ավելին ասեմ, եթե նա ինչ որ մեկը փորձի քննադատել առանց չարության նույնիսկ ինչ որ մի հարցում քննադատել, քննադատվողի կողմից դա կընկալվի որպես թշնամություն, եւ նա իր բոլոր ռեսուրսները կօգտագործի նրան վերջնականապես ճնշելու եւ դուրս մղելու համար։ Այսինքն փող հարաբերվելու կուլտուրա։ Փաստաբանների միությունը, տեսեք, որոնք ազատ մարդիկ են, փաստաբանների միությունը, ազատ մարդիկ են։ Եվ երեք ի միջալուց ասեմ, լսեցի Ռուբեն Սահակյանի նախկին փաստաբանների պալատի ղեկավարի խոսքը, երբ որ նա ասեց, երկրորդ անգամ որ ես ընտրվելու էի, որևէ ջանք չէի գործադրել, որովհետև բոլորը մտածում են, որ ես եմ երկրորդ անգամ ես կընտրվեմ, բավական անկեղծ խոսեց։ Այսինքն այս հոգեբանությունը եւ այդ բանը, եւ գիտեք ինչն է հարցը, այս պայմաններում, երբ որ գիտության մեջ, մշակույթի եւ այլն, քաղաքականության մեջ ցանկացած քննադատություն, երբ որ ընդվում է այս թշնամություն, մենք առաջընթաց որևէ ոլորտում չենք ունենա։ Եվ այդ մեծամտությունը, գիտեք, ինչ մարդիկ են, ինչ որ մի ոլորտում իրենց կարծիքով հաջողության են ասել, եւ ոնց թե իրենց հանկարծ քննադատեն։ Դա ոնց կարող է այդպիսի բան լինել։ Սա, գիտեք, սա գավառական, ես կարող եմ ասել, չգիտեմ ինչից է գալիս, ես կարծում եմ նաև մեր այդ կրոնական մշակույթից է գալիս, թերազանդությունը, հպատակությունը, ինչ որ մեկի, այսպես ասած, վերամբարձությունը եւ այլն, եւ սա եւ գիտեք ինչն է հարցը, ամենակարևոր հարցը այս ամեն ինչի մեջ, երբ որ խոսում ենք մենք նույն ընտրությունների հետ կապված քաղաքական ժողովրդավարության մասին եւ այլն, ես միշտ հիշում եմ Թումանյանի խոսքը, որ անկեղծ չենք, որովհետև գիտեք ինչ կա, իշխանությունը ես ուզում պահել, ավելի լավ է հստակ գնալ բռնապետական ճանապարհով, ինչպիսին է Ֆրանկոն կամ Պինոչետը, որինց ես չեմ ընդունում, ինչ ճիշտ ասած, հասկացեք, քան բան անկեղծ լինել, քան իբր ժողովրդավարության շղարշով լինել ավելի վատը, քան Պինոչետներ կամ Ֆրանկոն, կներեք ես այսպես եմ ասում։ Տեսեք, փաստացի ձեր նշելով, հասարակության մեջ ժողովրդավարության պահանջ որպես այդպիսին չկա, հա՞։ Իմ կարծիքով չկա։ Իշխանությունն էլ սպասարկում է այն պահանջը, որը ունի հասարակությունը, կամ ձևավորվում է ըստ այդ պահանջի։ Գիտեք, այսպես այդպես դժվար է ասել, իհարկե փոխադարձ անոթների սկզբունքը կարող է դեռ աշխատել, բայց էլիտայից պետք է թելադրվի ժողովրդավարությունը, թե հակառակը։ Ես կարծում եմ, որ դա կարող է թելադրվել կամ ցանկալի է, որ թելադրվի էլիտայից, բայց էլիտա ասելով մենք կարող ենք վերնախավասելու, մենք կարող ենք տարբեր բաներ հասկանալ, ոչ միայն իշխանություն, այլ որևէ քաղաքական ուժ, որ իշխանություն չի, բայց որը իր օրինակով ինքը տանում է այդ ուղղությունը, որը բավական պարզ է իր կենցաղում, բավական պարզ է իր խոսակցության մեջ, իր ներքին կառուցվածքում ժողովրդավար է,
Բայց արդյունքում ենք ունենք այդպիսի բան, այդ պետք է այլ չունենք։ Այսինքն դրա պահանջարկն է չկա։ Դրա պահանջարկն է։ Եթե լիներ, կլիներ, չէ՞, այդպիսի քաղաքական ուժ։ Հետաքրքիր է, գիտեք ինչն է, որ 90-ական թվականներին անդրադառնանք, հա, այսպիսի ընկալում կամ բնդում կա, որ Հայաստանը մինչև 95-96 թվականի խորհրդանական և նախագահական ընտրությունները համարվել է ժողովրդավարության կղզյակ հարավային Կովկասում։ Այո, իսկապես համարվել է։ Բայց մի ակնթարթում, հա, մի փորձաշրջան, այսպես փորձաշրջանի մասնակցելով մենք կորցրեցինք այդ կղզյակի կարգավիճակը։ Ես ասեմ, դա նույնպես լավ ստացվել է, չէ՞, 4 տարի, ինչի՞ արդյունք։ Մի վարկյան։ Դա էլի գալիս է մեթոդոլոգիայի հարց, թե ինչ էր համարում Հայաստան ժողովրդավարության կղզյակ, նախ պետք է դրան մասին մտածել։ Ի վերջո պետք է հիշել, որ խորհրդային միությունում ամենահզոր շարժումը, խորհրդային միությունը Ղարաբաղյան շարժումն էր, որը վերածվեց անկախության շարժման, և արևմուտքի համար դա ժողովրդավարության բարձրակետն էր և շշմեցուցիչ էր իրենց համար։ Եվ այդ իներցիան Հայաստանի նկատմամբ այդ վերաբերմունքը այդպես շարունակվում էր։ Ես վստահաբար կարող եմ ասել, որովհետև եթե լուրջ հետազոտություններ լինեին, ապա հստակ նրանք կարող էին տեսնել, որ 91 թվականից սկսած, երբ որ նախագահական բանը կառույցը ներդրվեց, արդեն Հայաստանը հսկայական քայլերով դեպի բան նահանջեց ժողովրդավարությունից, էլ չասեմ այն բաները, սպանությունները, անհայտ, այսպես ասած, սպանություններ, որոնց մի մասը հետագայում ինչ-որ չափով բացահայտվեցին կամ շատերի չբացահայտվեցին, բռնությունները և այլն և այլն։ Այդ ամեն ինչը կարծես, բայց ուղղակի կնիքը դրվեց 95-96 թվականներին, արդեն համապետական ընտրությունների միջոցով, բայց արդեն տենդենսը նահանջ ժողովրդավարությունից սկսվեց 91 թվականից։ Մեթոդոլոգիայի հարց։ Բայց Ղարաբաղյան շարժումը ստացվեց մեր մոտ, հա՞։ Այո, ի վերջո գիտեք ինչն է հարցը, ես իմիկվա, երբ որ հետ հայաց եմ գցում Ղարաբաղյան շարժմանը, ի վերջո Ղարաբաղյան շարժումը ժողովրդավարության շարժում չէր ի սկզբանե, դա շարժում էր Ռուսաստանին հաջողանալու խորհրդային միության ղեկավարությանը, սկզբից, այո, որ Ղարաբաղը Ադրբեջանից անջատի և միացնի Հայաստանին, հետագայում երբ որ տեղի ունեցավ Սումգայիթի և այլ դեպքերը, ապա զայրույթը բերեց արդեն լրիվ այլ մտքեր և ի վերջո դա բերեց միջև անկախության շարժման։ Եվ խոսել, որ դա շարժում էր ժողովրդավարության, հանուն ժողովրդավարության, ես կդժվարանեմ ասել, որ ինքս այն ժամանակ այդպես էի մտածում, բայց ժողովրդավարությունը ասելով չի, ժողովրդավարությունը էությում պիտի լինի, որտեվ այն մարդիկ, որոնք խոսում էին ժողովրդավարությունից, և այսօրվա մեր իշխանության մեջ, այդ թվում նաև Հանրապետության նախագահ Հայոց համազգային շարժման անդամ էր, որ ժողովրդավարության մասին ենք խոսում, բայց այդ մարդիկ ժամանակին խոսել են կոմունիստական գաղափարախոսության մասին, հետո խոսում են ժողովրդավարության մասին, վաղը կարող են խոսել այդ բանի մասին, որը որ հարմար է այդ ժամանակ, դա իրենց էությունը չի։ Այսինքն ես համոզված եմ, որ այն ժամանակ սկսած 60-ական թվականներից առնվազն, եթե ոչ ավելի շուտ, մարդիկ չեն հավատացել կոմունիստական գաղափարախոսության, այլ դա եղել է հացի գրքույկ պայմանական ասած կարիերա անելու համար, հետո փոխվեց, և այդ նույն կոմունիստները դառան քրիստոնյա դեմոկրատ, դառան հանրապետական կուսակցության անդամներ, Հայոց համազգային շարժման և այլ, հետո այստեղից այնտեղ գնալ, այնտեղից այնտեղ, Հայաստան գաղափար չկա, ինչ ժողովրդավարության մասին խոսեք։ Այ գաղափարի մասին խոսեցիք։ Մենք ունդերքիններ ենք, հայտնի ֆիլմ կար գերմանական, թե ինչպես է մի հերոսներից մեկը ցանկացած ժամանակ, կայսեր ժամանակ կայսրի կողմնակից է, ֆաշիզմի ժամանակ ֆաշիզմի, հակաֆաշիզմի ժամանակ հակաֆաշիստ է։ Մեր գործիչները հիմնականում այդպիսին են, ինչ ասեմ։ Կարող ենք ասել, որ Հայաստանում հիմա և նաև անցյալում էլ գաղափար, քաղաքական միտք, հասարակագիտական միտք չի արտադրվում։ Չի զարգանում, ցավոք սրտի չի զարգանում։ Ու չի էլ արտադրվում շատ դեպքերում։ Այո։ Չաշված եզակի ինչ-որ փայլատակումներ, մնացածը… Այո։ Դու նորից, այո, ես համաձայն եմ, ուղղակի Հայաստանում քաղաքական միտք սկսեց ձևավորվել երբևէ 19-րդ դարում եվրոպական ազդեցության, դա ես բացական չեմ վերաբերում դրա, ասենք ձախակողմյան ուժեր, հատկապես այն ժամանակ բավական մոտ էի երբ ձախակողմյան քաղաքականությունը, ինչպես հնչակներն էին, դաշնակցություններ և այլ, բայց այսօր այդ կուսակցություններից ուր է ձախակողմյան բան միտք,
Այն ժամանակ դա էր երևի, պետք հիմա այդ ուրիշ էր։ Բայց ես ուրիշ բան էլ ասեմ։ Կարծում եմ, որ բավականին որոշ կոմ բոլշևիկների մեջ կար գաղափարական բան։ Օրինակ ես Չարենցը, որ դարել էր բոլշևիկ կամ Վահանտերյանը, ես ուղղակի նրանց մասին եմ ասում, նրանք չեմ կարծում իրենց կեղծած լինեին։ Նրանք իսկապես հավատում էին, որ այդ գաղափարախության ինչ-որ բան կարելի է փոխել, որ նրանք չէին սպասում, որ լինել է բռնապետական խորհրդային միություն, բայց կար գաղափար։ Այդպիսի գաղափար եղել է թերես իմ կարծիքով Միասնիկյանի եւ այլ շատ գործիչների մեջ, բայց կամաց-կամաց դա ինչ-որ փայլատակում էր։ Ի վերջո, երբ որ մենք վեցնենք նաև մեր դասականներին, գաղափարների շտեմարան էին դրանք, Նալբանդյան, Պատկանյան, Թումանյան, Ռաֆի եւ այլն եւ այլն, բայց ես զարմանում եմ, արդյոք չորացել է ամեն ինչ մեզ մոտ, հիմա չկա որևէ այդպիսի գաղափարական մտքեր, փիլիսոփայական միտք, ուսակցությունների մեջ ինչ-որ գաղափարական պայքար, բացարձակապես գոյություն չունի եւ մի կեղծ օրակարգի շուրջ է հարցը գնում։ Բանը այդ ՆԱՏՕ թե ՀԱՊԿ տեր փնտրելու օրակարգի շուրջ է գնում հարցը։ Տեր ու փող։ Ինչ գաղափարախոսության հիմա մենք հավատում կամ հասարակության եւ ընդհանրապես դուք նշեցիք, որ քաղաքական ուժերը չեն հավատում, իսկ հասարակությունը ինչ որ գաղափարախոսության կրող կամ չգիտեմ ինչ որ ուղղ հասարակությունը ինքն իրեն չի կարող այդպեսի լինել, հասկացեք ինձ, հասարակությունը պետք է այդ այսպես ասած հացը, պայմանական ասած գաղափարական հացը, սնունդը մատուցին փիլիսոփաները, գրողները, մտավորական, որոնց մենք մտավորական ենք կոչում, դրանք քաղաքական ուժերը, որոնք պետք է սնպեն այդ գաղափարախոսությունից, նրանք պետք է անեն, հասարակությունը պետք է այդ գաղափարների բախումը, գաղափարների տեսակետները լսի եւ սկսի հետեւել սրան կամ նրան, սա պետք է լինի։ Եվ ես ձեզ ասեմ, ամենակարևոր գաղափարախոսությունը, որից կարող են ծնվել տարբեր ճյուղեր, դա պետք է լինի Հայաստանի պետության գաղափարախոսությունը, ինչպիսի պետություն ենք ուզում կառուցել, պետական ինչ կառույցներ, ի վերջո կները կարող է բանավեճ գնալ։ Պետությունը ժողովրդավարական պետք է լինի, թե ավտորիտար։ Ես մի անգամ էլ լուրջ եմ ասում, որովհետև զարգացում կոչվածը բավական տարբեր կարող է լինել։ Ֆինլանդիան զարգացել է ժողովրդավարական մոդելով, Սինգապուրը զարգացել է ավտորիտար մոդելով։ Այդ բանն էլ չկա, այդ բանավեճն էլ գոյություն չունի։ Այսինքն ամենակարևոր բանավեճը, այսինքն խոսքը պետք է լինի պետության, ինչպիսի պետական կառույց պետք է ունենանք եւ ինչպիսին ենք տեսնելու պետությունը այս ժամանակ եւ դրա համար ինչպիսի կառուցվածք պետք է լինի, ինչպիսի պետական կառույցներ։ Այդ դրա շուրջը կոնսենսուսի գալուց հետո ցանկալի կլինի, որ լինեն նաեւ արդեն գաղափարներ ձախակողմյան, աջակողմյան, կենտրոնական, ազգայնական եւ այլն եւ այլն, եւ նրանց մեջ լինի գաղափարական բախումներ, փախումներ ասելով լավ իմաստով եմ ես ասում, եւ ժողովուրդը կողմնորոշվի, նախ պատկերացնի, որ իր ապագան միայն պետականության մեջ է։ Բայց չկա սա, ի վերջո, որ նրանք տեսնում են, թե ինչպես կարող է մի հատ հրապարակեն Հայաստանում 90-ական թվականներից մինչև այսօր այն նախարարների, պետական պաշտոնյաների, դեսպաների ցուցակները, որոնք պաշտոնավարելուց հետո թռել են արտասահման, սա օրինակ է ծառայում, որ ինչ պետություն, ինչ բան, կամ այդ նույն կոռուպցիան, ինչ պետություն, ինչ բան, գլուխ եղունգ ունես գլուխդ քորի, որտեղաց ընդեղ կած մեր ավանդական անպետական գաղափարախությունն է մնացել, պետությունից իջնում է դա միջև ներքև պետական պաշտոնյաներից։ Լավ, երբ որ հարցնում ես քաղաքական ուժերին, նույնիսկ քաղաքագետներին, հա, թե ինչու բանավեճ չկա գաղափարախոսությունների շուրջ, ի վերջո դուք ինչ գաղափարախոսության կրող եք, իրենք այսպես սարկազմով արհամարական նշում են, որ դրա գաղափարների, գաղափարախոսության ժամանակը չէ, այ մարդիկ արտագաղթում են, մարդիկ հաշ չունեն ուտելու, մարդիկ սոված են, եւ դուք նրանց ասում եք գաղափարախոսություն, միթե դա դրամաբանական է։ Իրենք ինչ են առաջարկում, ինձ շատ հետաքրում է ժողովրդի մասին մտածել։ Վերջո որպեսի ժողովրդի չարտագաղթի, որպեսի երկիրը զարգանա եւ այլն, դրա համար պետք է ունենալ հստակ պատկերացում, կառուցվածք, որի անունը կարելի է դնել գաղափարախոսություն, թե ինչպիսի պետք է լինի երկիրը։ Իսկ այդ ամեն ինչը ժողովրդի ձեռից փոշանել, գիտեք, լսել ենք բազմաթիվ, եւ այդ մարդիկ ուղղակի միայն իրենք բարգավաճում են, իրենց բիզնեսն են ընդլայնում, այս կուսակցությունից գնում են այն կուսակցությունը, իրենց ձեռքը դեռ չմտած փուշ չմտնելու համար։ Լավ, այդ գիտեք ինչ է, այդ գավառական խոսակցությունները, ես նույնիսկ եմ գրկում, գավառական խոսակցությունները, այն բանի, դա ցույց է տալիս, եւս մեկ անգամ դուք ձեր ասելով, որ դուք համաձայն ցույց տվեցիք, որ մեզ մոտ քաղաքական բանավեճ, քաղաքական, դա քաղաքականություն չի, ինչ որ դուք ասաց, քաղաքական գործիչներ գոյություն չունեն։
այդ դեպքում ժողովրդավարության հաստատումը, եթե ճշտենք, որ մեզ ժողովրդավարությունը պետք է, արդյունավետ է ժողովրդավարությունը, կարող է ճշտենք, որ ավտորիտարիզմը կամ տոտալիտարիզմն է, հա, արդյունավետ։ Թողապացուցեն, այ բանավեճ է դա, այ բանավեճ։ Խնդրեմ, ես պատրաստ եմ բանավեճելու, դա էլ է բանավեճի թեմա։ Այ այդպիսի բանավեճեր պետք է լինեն, որ ինչ որ մի ես ճշմարտություն բառը չեմ ուզում ասել, որ գուցե ինչ որ մի բանի հասնենք, ինչ որ մի բանի գնա, եւ ընդունվի ինչ որ մի կառուցվածք, բայց չկա այդ բանավեճը։ Ի վերջո կա Հայաստանում մի որևէ կուսակցություն, որը ասի, անկեղծ ասի, որ Հայաստանի ժողովրդավարություն պետք չէ, անկեղծ ասի, կուսակցության գաղափարախոսության, բայց բոլորն են այդպիսին, այսինքն այդպիսին ինչ ասել, ժողովրդավարական չեն, բայց ոնց ասեն, բայց ինչ կմտածի Եվրոպան, ոնց իրենք հարմարվում են, անկեղծություն չկա։ Լավ, այդ դեպքում որտեղ է պետք է սկսել։ Հա, մենք խոսում ենք, ներկայացնում ենք, հա, իրավիճակը։ Նայում են հարցազրույցը, բայց կարծես իրավիճակի վրա ազդեցություն օրակարգի ձևավորում չի ստացվում, այսինքն կա, պետք է մտածես, որ պետք չի ընդհանրապես այդ մարդկանց բանավեճ, այդ թեմաներով գաղափարախոսություն և անիմաստ համարես, հա, այս գործը, կամ մյուս տարբերակը ինչ ձևով լսելի դարձնել մարդկանց, քաղաքական ուժերին, որ պետք է ինչ-որ մի տեղից սկսել, եթե փոփոխություն եք ուզում իհարկե։ Դերենիկ ջան, որ իմանայի, իսկապես շատ բարդ հարց եք տալիս, իսկապես ես ինքս եմ անդադար մտածում դրա մասին։ Այս ամեն ինչ, եթե մենք մեկ բառով ասենք, դա ազգային արժանապատվության հարց է։ Եվ ազգային արժանապատվությունը սկսվում է անհատական արժանապատվությունից, ամեն մի անձի արժանապատվությունից է սկսվում։ Եվ այդ արժանապատվությունը, եթե չգիտեմ, վերականգնելու թե ստեղծելու համար այդ արժանապատվությունը հսկայական աշխատանք է պետք։ Այդ աշխատանքը պետք է այդպիսի մարդկանց մի, այդ գաղափարակիցների մի խումբ լինի, որը չհավակնի իմ կարծիքով առայժմ իշխանության, այլ դնի այդ արժանապատվության հարցը, երկարատև աշխատանք պետք է դա լինի, դրա համար պետք են նաև ռեսուրսներ, ես ռեսուրսներ ասել մեզ հենց հատկապես, այսպես ասած, նախտ փող, ինչպես ասում են, դա նկատի չունեմ, այլ հնարավորություն լինի հեռուստաընկերություններով այդ գաղափարները տարածել, բանավեճերի միջոցով, խոսակցությունների միջոցով, հանդիպումների միջոցով եւ այլն, վրան դա բավական երկար աշխատանք է եւ հնարավոր է արդյոք դա ստեղծել, իմ կարծիքով այո։ Մեր մոտ շատ են հավատում Մեսիայի գաղափարին, հա, ինչ է Մեսիայի գաղափարին, որ օրինակ եւ դրա վառ օրինակ ծառայում է Սաակաշվիլին, շատերը որոնք իրենց խոսքերով պաշտպանում են, հա, ժողովրդավարությունը, ժողովրդավարական արժեքները եւ այլ, նշում են, որ տեսեք Վրաստանը, որը համարվում էր ծախողված պետություն, հա, ժողովրդավարական գրեթե զրո մակարդակով եկավ մի մարդ, որը կարողացավ փոխել գրեթե ամեն ինչ։ Այ մենք պետք է սպասենք այդպիսի մարդու կամ ստեղծենք այդպիսի մարդու, որ գա փոխի եւ երկիրը սկսի դինամիկ զարգացում դեպի ժողովրդավարություն։ Նախ այսպես ասենք, Սաակաշվիլի բարեփոխումները, որ արեց, եւ իսկապես ես եմ համաձայն, որ շատ բավական մեծ բարեփոխումներ արեց, ես չի ասի, որ նա արեց դա ժողովրդավարական ճանապարհով, բայց դա մի կողմ դնենք, որովհետեւ իսկապես գուցե ասենք երկրի զարգացման համար ինչ որտեղ պետք է նաեւ այսպես որոշումներ կայացնելով, բայց այստեղ շատ կարևոր հարց գոյություն ունի, դա պետք է լինի օրենքին համաձայն, այսինքն իրավական ճանապարհով, այսինքն գուցե օրենքները խիստ լինեն, բայց իրավական, այսինքն անօրինականություն չլինի, որտեղ անօրինականությունը գայթակղություն կարող է լինել եւ բերել բեսպրեդզելի, այսպես ասեմ, ի վերջո ինչ որ եղավ Սաակաշվիլի իշխանության վերջին տարիներին եւ դա իր դժգոհության հիմնական պատճառը, որովհետեւ այնտեղ եղան սպանությունները չբացահայտված եւ այլն, եւ ժողովրդին որ ոգեց, այս կամք ունեցավ հեռանալու, բայց այո, բայց ընդհանրապես գիտեք, այսպիսի մի հարց կա, Սաակաշվիլին հանկարծ ճերեված Վրաստանում, ես կարծում Վրաստանում այդ միջավայրը կար, որովհետև ես չեմ ուզում ասել վրաստանը մեզնից լավն է, մենք տարբեր ենք, ազգերը ընդհանրապես լավ ու վատ չեն լինում, ազգերը լինում են տարբեր ենք, եւ վրացների մեջ շատ ավելի լուրջ է դրված ազգային արժանապատվության հարցը, անկախության հարցը, դեռևս խորհրդային տարիներին, քան ցավոք սրտի մեզ մոտ, եւ եթե Միխայել Սաակաշվիլին չլիներ, ապա կլիներ մի ուրիշ
ասենք շվիլի, հա, ինչ որ մի շվիլի կլիներ, որովհետև իրենց միջավայրը այդպիսի մարդկանց կծանի եւ երի կլինեն։ Իսկ մեզ մոտ գրքի միջավայրի վրա ենք անում, հա, խնդիրը միջավայր պետք է ստեղծվի։ Ի վերջո, եթե մենք վերցնենք մեր տարբեր տիպի այդպես ասած ազատագրական շարժումները, դրանք հենց այնպես չստեղծվեցին, դա միջավայր եղավ։ Որներ այդ միջավայրը? Պատկանյան, Նալբանդյան, Ռաֆի, որոնք ստեղծեցին այդ գաղափարական մեկը, որի շուրջը ստեղծվեցին այդ ազատագրական, այսինքն գաղափարախոսություն, գաղափար ու պրակտիկա։ Իհարկե, տեսեք, ֆրանսիական հեղափոխություն, ովքեր էին Վոլտերը եւ այլն, նրանք ստեղծեցին այդ միջավայրը, իսկ Վրաստանում այդ միջավայրը կար։ Վրաստանում այդ նույն ստեղծագործական միությունները հլուհ պատակ չէին Շևարդնաձեին, Փաստաբանների պալատը հլուհ նանազանց չէր նաև Սահակաշվիլում, այսինքն նույնիսկ եկեղեցին, հա, նույնիսկ եկեղեցին, այո, այսինքն այնտեղ կային տարբեր կենտրոններ եւ բանը եւ բնական էր, որ պետք է Սահակաշվիլի ծնվեր, նույնիսկ հեռուստաընկերություն մամուլի տեսակետից։ Լավ, ախտորոշումը երևի ամենակարևորն է, հա, հիմա ես ինչքան հասկացա, ժողովրդավարության ճանապարհը, հա, ճանապարհային քարտեզը կազմելուց մենք զբաղված ենք ախտորոշմամբ, այո, ախտորոշմամբ, արժանապատվության վերականգնում, գաղափարախոսություն եւ այդ գաղափարախոսության տարածումը դեպի քաղաքական ուժեր, հա, եւ հասարակություն, դրա համար ինչ է անհրաժեշտ, ռեսուրսներ, հա, ոչ միայն ռեսուրսներ, համախոհներ։ Իսկ չկան այդպիսի համախոհներ։ Կան, իհարկե, ես համոզված եմ, որ կան, ուղղակի պետք է համախմբել։ 25 տարի այս գործընթացների մեջ ենք, հա, այդ համախմբումը ինչու տեղի չունենա։ Բոլոր տեսակի համախմբումները ձախողվել են, դա ազգային առանձնահատկություն է։ Չգիտեմ, երևի այս սրանով ավարտենք, ես ուղղակի Երվան Դոցյանի Փանջունի ստեղծագործության վերջում, երբ անապատով գնում են, հա, այնտեղ Հոցյանը մոտենում է Փանջունին, հարցնում է, դե հիմա ինչով եք զբաղված, ասում է, ուլտրա ցենտրիստական, եթե չեմ սխալվում, կուսակցություն եմ ստեղծել, դա ո՞րն է, ես մեկն է, հա, փայլում է։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, հյուրընկալվելու եւ հետաքրքիր հարցազրույցի համար։ Այսքանը, մենք այսօր Ավետիք Իշխանյանի հետ խոսում էինք Հայաստանում ժողովրդավարության հաստատման խոչընդոտների եւ մարտահրավերների մասին։ Այսքանը, մնացեք։